եւս կալանավորված էր Տաթև որպես այսպես հետապնդումների զոհ դարձած մարդ, ինչ դիտարկումներ ունես այս գործի վերաբերյալ, ճանաչում ես Սամվելին թե ոչ եւ ինչ ես ակնկալում դատարանից? Սամվելին ճանաչում եմ, Սամվելը այն երիտասարդներ, ով Սայատնովա փողոցում Նիկոլի երեսին ասել էր, թե ով է Նիկոլը, եւ դրանից վրդովմունք էին առաջացել իշխանական որոշ, այսպես ասած, որոշները սկսել էին այդ առումով վնգստալ, եւ այդ վնգստոցի շարունակությունը այդ դեպքն է։ Ես ավելի կոնկրետ ուզում եմ սլակները ուղղել մի բանի վրա, որ եթե նախկինում ուղակի Նիկոլին ինչ որ բան ասելուց, երբ որ Նիկոլը իշխանությունը մեր հողերը, մեր հայրենիքը հանձնում են, մեզ սպանում են, մեր արյունը խմում են, մենք պարզապես ասում ենք, որ նրանք իրենց իրականությունը ճպցնում էին իրենց երեսինում, ընկնում էին բանտեր կամ տուգանքներ էին ուզում, հիմա ասում են, չէ, էլ բանտեր ընկնելով չեք բրծնելու, ի՞նչ բանտեր, ի՞նչ բան, դուք նաև խոշտանգվելու եք, ու Սամվելի դեպքը, այդ Սամվել դեպքը այդ պատկերներից է, որ կարող են ճանապարհին խոշտանգել ան հիմ պայմաններում, չգիտես ինչ, ան պարզաբանված պայմաններում, ու միջև առ այսօր բացահայտված չի, թե Սամվելին ի՞նչ պայմաններում են խոշտանգել, ինչի են ծեցի ենթարկել, ինչ է կատարվել, եւ ոչ մի քրեական վարույթ չկա, ոչ մի քրեական գործողություն չկա, եւ ոչ մեկ տեղից իրար չի գալի։ Իսկ միգուցե այդ լուրերը սիրեն, իսկ միգուցե օրինակ Տաթևը հիմա սուտ լուրեր է տարածում եւ ասում է, որ Սամվելին խոշտանգել են, ինչի՞ չի, օրինակ ոստիկանությունը կամ քրեական վարչությունը, քնչական կոմիտեն միջոցներ ձեռնարկում։ Օրինակ, եթե մի գրառման համար, երբ որ ես մեկ գրառում էի արել Facebook-ում եւ ռոպեներ հետո քրեական վարույթ էր սկսել քնչական կոմիտեն, այս պարագայում կատարյալ լռություն է։ Սամվելին, ես այսպես ասած մտածում եմ, որ անպայման կալանք են տալու, եւ սա այն եւ այս ամեն ինչը քաղաքական ոտնձգությունն է, եւ այս ձևաչափով փորձում են լրացնել ընդդիմախոսներին, եւ ամեն կերպով իշխանությունը չի վարանում ոտնձգությունների ենթարկել, ոտնձգություններ անել ընդդիմախոսների նկատմամբ, եւ ուզում է ասել, այո, մենք ձեր հողերը հանձնելու ենք, մենք ձեր հայրենիքը հանձնելու ենք, դուք Սամվելի նման երիտասարդները գնալու են մեր համար, ձեր համար զոհվեն, ձեր արյունը չչորացած սահմաններին մենք հանձնելու են, ու հանկարծ եթե որևէ մեկը համարձակվի մեր դեմ խոսի, մեր դեմ ինչ որ իրականությունը ասի մեր ճակատին, դուք գնալու եք, ընկնելու եք բանտերը, ձեզ նետելու են զնդանները, եւ դրանով չենք բավարարվելու, նաեւ խոշտանգելու են բոլորիս։ Եվ այսօր ես որպես նախկինում դատապարտված կրկնում եմ Facebook-յան գրառման համար, հանրահավաքին մասնակցելու համար, ասեմ, որ այսօր Հայաստանում բոլոր ովքեր կհանդգնեն իշխանության դեմ որևէ հայտարարություն անել, նրանք պոտենցիալ քաղվանտարկյալներ են։ Դուք բոլորը, եթե լուսաբանում եք այս դատական միստը եւ բարձրաձայնում եք ժողովրդի իրավունքները, բոլորս մենք պոտենցիալ քաղվանտարկյալներ ենք եւ քաղաքացիներ ենք։ Շնորհակալություն։ Պարոն Իշխանյան։